Հարկորը գործում սուրս օգնում է։ Ասացի, որ երեք ճամբար են կարել մենք, մեկը մանկական, առաջի ճամբարը, որի ես ներկա չեմ եղել հիվանդության պատճառով, հիվանդությունս բորբոքվել էր, չկարողացա գնալ, բայց պատմեցին, որ շատ ընտիր ճամբար է եղել, և այսպես երեխաները շատ ընկալունակ են եղել Աստծո ճշմարտությունների հանդեպ, որի համար փառք Աստծո։ Երկրորդ ճամբարը, որ երիտասարդական ճամբարներ էր, ես ներկա եղա և երիտասարդական երկրորդ ճամբարի վերջին երկու-երեք օր էլի մի քիչ լավ չէի, բայց փառք Աստծո բժիշկ կար մեր մեջ, ինձ սրսկում էր, մի քիչ յոլա տարա վերջին ճամբարը, այսպես, բայց Աստծո ողորմությունով հիմա բոլորս դեր մեջ ներկա ենք, բոլորս չէ այս ճամբարականների մի մասը, բայց թող Աստծո օգին ամեն տեղ մեր երիտասարդների, երեխաներին, ովքեր որ հիմա մեր հետ չեն, թող իրենց էլ հասնի և իրենց էլ օգնի։ Այդ ճամբարներում, երիտասարդական երկու ճամբարներում ես որ ներկա էի, մենք խոսում էինք ճշմարտության մասին, նաև խոսում էինք տարբեր բաների մասին, և ես մի հետաքրքիր բան տեսա, որ չորեքշաբթի քարոզին էլ ասեցի, շատ հաճախ ես տեսա մի բան, որ մարդիկ հավատում են ոչ թե փաստերին, ոչ թե իրանց տեսածին, այլ իրանց մտածածին։ Միշտ այսպես է եղել հեթանոսության մեջ, բայց քանի որ հիմա նորից հեթանոսություն է մեր երկրում, մենք մենակ անուններով ենք քրիստոնյա, նորից տենց է, հեթանոսները ինչ են, տեսել են ծառա, ասել են Աստված է, չեն հավատացել որ ծառա, հենա ծառա չէ, մարդիկ նայել են ասել են չէ Աստված է, իրանց տեսած է որ ծառա, ասել են չէ Աստված է, պաշտել են, չեք հիշում տենց բաներ, ես իմ աչքով եմ տեսել էսի, 88 թվականի որ գնացինք Ղարաբաղ, մեր համալսարանից ջոկատ գնաց Ղարաբաղ, 89-ից 90 թվի այդ նոր տարվաններ էինք այնտեղ, այդ որ գնացինք այնտեղ հեթանոսներ էին, կրոնով հեթանոսներ, իրանք էին կազմակերպել, մենք էլ դե ոչ հեթանոս էին, ոչ քրիստոնյա, ուսանող տղա էինք էլի, անավատ, այդտեղ ծառեր մարեր կար, գնում զոհ բան էին մարդում այս հեթանոսները, վերթաձորում էին, հետո եկանք մի քանի ամիս պտի մնար, այդ մեր քննության հարցերը լուծեինք, նորից գնայինք բան, պետքի մի քանի ամսվա մեջ չգիտեմ ինչ հրաշքով, ինչ բանով, ես դարձի եկա քրիստոնյա դառա, բայց էլի ուզում էի գնայի, քանի որ շատ ազգասեր էի, բայց մի քանի օքի այսպես լուրջ մարդիկ, որոնց ես շատ հարգում էի քրիստոնյա, ասեցին մի գնա, Աստված ասում է մի գնա, ես չգիտեմ ինչ ժամանակ Աստված ինձ կարա տես, ասում ինչ գիտես Աստված ասում, ես էլ երիտասարդ էի, լկտի էի շատ, ասում էր աղոտ քարակ, իմանաս, որ Աստված ասում, վերջը, աղոտ քարեցի, Աստված ինչ-որ ձևի հայտնեց, ասեց մի գնա, այդ մեր գնալուց, որ մենք պետք է գնայինք, մի քանի օր հետո սովետական բանակ եկել բոլորին բռնել, տարել էր Շուշիի դարձ, հետո Բաքվի դարձ, այդ եթե ես էլ լինեին, դրտի բռնեին, մի խոսքով, այդպես չգնացինք, բայց հետաքրքիր մի բան տեսանք, մենք որ գնացել էինք, մենք զենք չունեինք, ոսորդական հրացաններ էր մեր հետ, և այդտեղ երկու քրիստոնյա տղաներ կային, կամ քրիստոնյայությունը սիրող, հլ իրանք էլ ոչ քրիստոնյա չէին, աղոթք էին անում ամեն օր, և ոչ մի այդպես բան չեղավ, լուրջ բան չեղավ, բայց մենք որ եւ վերադարձանք, հետո այդ Վերթաձորի այդ տեղացի ժողովրդից եկան Երևանում, մենք հանդիպեցինք բան, ասեցին հիմա մենք մինչև ատամները զինված ենք, արխային եկեք, ձեզ ամեն զենք չտանք, ավտոմատ է, գնդացիր է, ինչ է, և ասեցինք, մենք էլ ուրախացանք, ասինք լավ է, որ որսորդական հրացանով հերոս էինք, այս զենքերով, հեսա ես իմ ինչ ենք անելու, հա, և հենց այդ զենքերի ժամանակ եկան բոլորին բռնեցին, Աստված ցույց տվեց, որ զենք մենք գոյություն չունի, եթե Աստծո պաշտպանությունը չկա, ինչ ուզում ես ունեցի, հնարավոր չի, և մենք Ղարաբաղյան պատերազմը, որ մեր ժողովուրդը հաղթեց, սա մենք գիտենք, որ Աստծո պաշտպանությունն էր, սա հստակ այսպես էր, և բոլոր կռվող տղաները, եթե ոչ բոլորը, 99%-ը, որոնց հետ զրուցում էինք, իրանք ասում էին, նենց հրաշներ էին պատմում այդ պատերազմի պատերազմից, որ Աստված է իրանց պահել, և Աստված է իրանց պահել, և դա փաստ էր, մենք տեսնում ենք, մի քանի անգամ մեզնից հզոր երկրի դեմ, մենք դուրս եկանք և հաղթեցինք, չէ, ամեն ռեսուրս ունեցող երկրի դեմ, մենք որ ռեսուրս ունենք, այդքան մարդկային ռեսուրս ունեցող, նավթային, ես շատ գիտեմ ինչ, մենք դուրս եկանք, մեր հետ մեր կողքին ոչ մեկ չկար, բայց մենք հաղթեցինք, որտև Աստված էր մեր կողքից, այսօր թող Աստված ողորմություն արի մեր ժողովրդին, որտև մարդիկ հերոստացությով խոսում են, որոնք այդ ժամանակ չգիտեմ, գնաց վիդեոներով գնաց են դեք գար ընկեր, այսօր հերոսի կոչումներ են ստանում, որպես պատերազմ աստակից, նենց են խոսում, ես մենակով գնացի սաղին հաղթեցի, ասես լկտի, լկտի, կործանումից առաջ ամբարտավանությունն է գնում, ասում է,
Սուրբ Գիրքը։ Աստված թող մեզ բոլորիս ողորմի, որպեսզի մեր հույսը Աստծո վրա ունենք։ Չնայած սա մասին չէր ուզում խոսայի, հեթանոսություն Աստծից ավի հետ կապված է, որ զոհ էին անում, բան հենց միտքս շեղվեց, բայց ուզում էի ձեզ ես բանը ցույց տալ, ճամբարական էր, ծանոթ բանը, ծանոթ, չի ճամբարականն էր, արդեն մոռացել են, ասենք կուտենում ես, Լևոն նուրա, խայտառակություն, Լևոն եք, այսքան չարչարվել ենք սրա վրա, ես մեր օրակարգն է, բայց ես ստեղեր տեսնում եք ինչ ա գրած, լավա, որ չեք տեսել, ես էն իմ խոհերն է, որ ես ամեն օր գալիս էի և գրում էի, ամեն օր ձեր հետ շփվելուց, ինչ-որ բաներ էի նկատում, գալիս էի գրում էի, հիմա դիք կարդա։ Ես տեսա, որ ինչպես սկզբում ասեցի, որ մեր ժողովուրդը չի ուզում ընդունի ճշմարտությունը, ճշմարտությունը հստակ ցույց է տալիս, մարդը ասում է, չէ, ես իմ կարծիքին եմ մնալու, ես ինչ-որ մտածում եմ, այնա ճշմարտությունը, և ցավոք սրտի ես տեսա, և մենք հեթանոս ենք դառել, ոնց որ գնում կրակին էին պաշտում, կրակը վառում էին, վրեն խորոված էին անում, հա, Սուրբ Գիրքը ոնց ասում, այդ նույն փայտից հետո կուրք էին սարքում, այդ ուտ կրակը պաշտում էին, չէ, այսինց մոտավորապես ես մակարդակի բան եմ դարել։ Եվ ես տեսնում էի, որ տեսա այդ բանը և տեսա նաև մի մեծ բաց մեր քրիստոնյաներիս հետ կապված, որ այսօր ուզեմ սրա մասին խոսանք, ես բաները գրել եմ։ Ես տեսա, որ քրիստոնյաները, մենք քրիստոնյաներս, շատ հաճախ սովորական կյանքի բնագավառում այն ինչ-որ համարում ենք, որ այդպես էլ պետք է լինի օրինաչափ, հոգևոր կյանքում դրա այդպես չենք մտածում։ Մի քանի օրինակներ եմ գրել, հեսա կխոսենք, կտեսնեք։ Պատկերացրեք, սա մեր մեր սպորտսմեններ կան, սպորտսմեններին ասեմ, մնացածներ պատկերացրեք, այն սպորտսմենը, որը ամեն օր պարապում է, չէ, ռեժիմ է պահում, զրկանքներ է կրում, հա, վերջում հաղթանակի է հասնում, չէ, իսկ այն սպորտսմենը, որ խմում, մարծխում է, իր սնունդին չի վարանում, այսպես, վերջում գնում է, պարտվում է, սա օրինաչափ է, թե օրինաչափ չի, օրինաչափը զարմանալի կլիներ, եթե չպարապող, չէ, ծուի սպորտսմենը խմող, ծխող, հարբեցող, ես ինչ գնալ հաղթել, այն մյուսը, որ առատուած իրկու պարապումա, պարտու է, սա օրինաչափ չէ լինի, չէ, զարմանայինք մենք, այսինքն մենք չենք զարմանում, ասում ենք մարդը լավ ապարապել, մարդը իր սնունդին հետևել է, չէ, և այսպես, և բան արած, հիմա ես ձեզ ասում եմ, սիրելիներ, եթե ես օրինաչափ ա սովորական կյանքի մեջ, ոգևոր մարզում ինչ են մենք մտածում, որ սենց պիտի լինի, ես աջաղոտ եմ, տիսոր գիրք չկարդամ, պիտի զնեղություն չտամ, հա, ոչ իման չանեմ, հետո հասնեմ հոգևոր հաջողությունների, ոս կլնի սենց բան, մենք ինչ են բանը, որ սովորական ենք համարում սովորական կյանքում, հոգևոր կյանքում, որ ավելի կարևոր է, և հոգևորը հավիտենական հետ կապում, մենք մտածում ենք, մենք կարանք ոչ քարոզի կանք, ոչ աղոթենք, ոչ կարանք աստուծո ժամանակ անցկացնենք, մենք կարանք Սուրբ Գիրք չկարդանք և հաջողությունների հասնենք, հնարավոր չի, բայց զարմանալի է, չէ՞, մեր լոգիկան ոնց է, որ միտեղ սենց աշխատում է նորմալ, այս հոգևոր դաշտում աշխատում է աննորմալ, ես ինչ բանը, այսպես չի, այսպես է, հիմա զինվորությունից խոսացինք, զինվորը ինչ է, Սուրբ Գիրքը ասում է զինվորը ինքը իր ոչ ու բանը չունի, չէ՞, պատերազմի է դուրս եկել, լսում է հրամանատարին, իրանք երակրում են, ինքը վարժվում է, օրենքներն ապահում և այլ և այլ, և այս զինվորը հաջողության հասնում, և այն զինվորը, որը գալիսատուն վրեն այսպես շրամներ, եսի մինչեր, ա, պատերազմից եկած, շատ ավելի մեծ բանի արժանում, այսպես փառքի պատվի արժանում, քանստեն զինվորը, որը ծույլ էր, վախկոտ էր, փախել էր, հա, և պատերազմի ժամանակ այդպեսի զինվորներով բանը պարտության ամատում, չէ, վախկոտ զինվորները, հիմա մենք զինվոր ենք կանչվելու, մեր և մեր պատերազմը հոգևոր պատերազմը, մեր պատերազմը դևերի դեմա, սատանայի դեմա, չէ, այս աշխարհի զորությունների դեմա, հետո որ մենք նույն այս ծույլ զինվորի նման, վախկոտ զինվորի նման մեզի պահենք, ոնց պետք է հաղթենք, սիրելիներ, ահա թե ինչ ենք մենք պարտվում, ուրեմն այն բանը, որ մենք այս երկրի վրա տեսնում ենք, որ նույն նորմալ է, ուրեմն մենք հոգևոր կյանքում մտածում ենք, չէ, մենք կարանք, ուրեմն մեր ուզածը անենք, մեր հրամանատարին չնսենք, հա, մեր իմացած ձևերով պատերազմենք և հաղթենք, հնարավոր չի, մենք պարտվելու ենք։ Մի բան էլ ձեզ ասեմ,
Պատկերացրեք մի հատ ընտիր զինվոր, բոլոր զենքերին տիրապետում է, բոլոր այսպես ֆիզիկական ուժ ունի եւ այլն եւ այլն։ Եվ միայնակ գնում է մի հատ հսկա, ասեմ 10,000-ից 20,000-ից բանակի դեմ, ի՞նչ կան այդ մարդը։ Կպարտվի, իշքան էլ լավ զինվոր ունի, չէ՞, իշքան հզոր լինի։ Բա մենք ինչ ենք մտածում, մենք մեր տունը նստած կհաղթենք դևերի բանակին։ Եթե չմիավորվենք մեր հավատակից քույրերի, եղբայրների կամ զինվորների հետ, որոնք մեր հետ նույն պատերազմն են մնում։ Բա մենք ինչ ենք հավատում, մտածում, հաստատ գիտենք, որ մի հոգին գնա, իշքան էլ ուժեղ զինվոր լինի։ Մենք մտածում ենք, ես ուժեղ քրիստոնյա եմ, աղբայր ջան, կնստեմ տունս, կպատերազմեմ, չէ՞, բայց մենք հիմա որ եք նույն բանը ես ձեզ ասում եմ, սովորական պատերազմի ժամանակ ասում եք կպարտվի, չէ՞։ Եթե մի հոգի գնա, իշքան էլ ուժեղ զինվոր լինի, 10,000 հոգի որ արձակվեն, այդ մենակ Ռեմբոյի բանի մասին կինոյմ է, որ ինքը 4 հատ կրակոցով 5,000 հոգի են մերնում, ուսաղ ավտոմատներով կրակնում են, ոչ մի հատը չի գտնում, տենց բան չկա, այս կյանքում տենց չի իսկական պատերազմը, մի հոգի պարտվող է, պարտվելու է, բացառված է, չկա։ Մենք մտածում ենք հոգևոր կյանքում տենց չի, մենք կնստենք տունը ու կհաղթենք ձևերին, արդեն պարտվել ես, որտեղ արդեն խախտվել ես։ Ուրեմն մենք պետք է զուգահեռներ անցկացնենք հոգևոր կյանքի, մարմնավոր կյանքի եւ տեսնենք, որ այն օրենքները, որ աշխատում են մարմնավոր կյանքում, եւ այն բաները, որ մենք ընդունում ենք, որ այդպես էլ պետք է լինի, ինքնաբերաբար այդպես է, հոգևոր կյանքում մենք փոխում ենք դրա ձևը։ Չգիտեմ ինչի։ Սուրբ Անտոն Անապատականը մի անգամ ուրեմն հավաքվում են այդ անապատական եղբայրներով եւ զրուցում են։ Ես Անտոն Մեծը հարցնում է եղբայրներին, ասում է եղբայրներ, ի՞նչ եք կարծում, ես մեր կյանքի մեջ ի՞նչն է ամենակարևոր բանը, ես մեր վանական կյանքի մեջ։ Մեկ ասում է ծովապահությունն է ամենակարևորը, մեկ ասում է աղքատությունն է ամենակարևորը, մեկ ասում է այսպես հողի վրա քնելն է ամենակարևորը, շատ աղոթելն է, ուներ չէ, ամեն նախնի բան ասում է։ Վերջում ասում են հայր Անտոն, դու ի՞նչ կասես, ասում է այդ բոլոր բաները կարևոր են, բայց ամենակարևորը բանականի համար կամ քրիստոնյայի համար խոհականությունն է։ Այսինքն որ այսօրվա խոսքերով շրջի հայացությունը, այսօրվա խոսքերով ասած անալիզ անելու կարողությունը, հա, այսօրվա բառերով, որտեղ ասում ա դու մի բան կարող ես անել, բայց կարող ա դու եթե չես մտածում ինչ եմ ես ես բան անում, ինչին ասա այդ դու այդ խարածը կարա քեզի ոչ թե օգուտ, այլ վնասա, ենթադրեք շատ ծոն պահես, քո մարմինը փչացնես։ Այսինքն ի՞նչ է նպատակը, դու պետք է խոհական լինես, դու պետք է անթափ մտածես, այս բանը ես որ անում եմ, Աստծո խոսքի համեմատ եմ արդյոք անում, արդյոք եկեղեցու դրած օրենքների հիման վրա եմ անում, եկեղեցու վարդապետությանը հակասում ա թե չէ, չէ՞։ Ու պատմում ա տարբեր դեպքեր, ես ձեզ մի դեպք պատմեմ սրանցից մենակ, որ մի այդպեսի շատ աղոտ քանող, շատ ծոն պահող, շատ այսպես իրականքը Աստծուն նվիրած մի մարդ, մարդումը Դևը ռուսավոր հրեշտակի ձևով հայտնվում է եւ սկսում է այս մարդուն գովալ, ասում է Աստված տեսավ քո բաները, չարչարանքները, Աստված քեզ հատուկ ձևով ա եւ այլ, այսպես մի քանի օր հանդիպում է այս մարդուն, խաբում է, մի օր է տանում, ասում է այս ծայից քեզ գցի, օդի վրա կքայլես, կգնաս, մարդիկ կտեսնեն եւ ես թեղ մեր եղբայրը, որ խաբում է Դևից, ուրեմն գնում է եւ կտոր-կտոր է լինում։ Հիմա ո՞նց իմանանք մենք այդ հայտնվողը թեմա լույսի հրեշտակով, թե իրոք հրեշտակա, որ հայտնվում է Հիսուսը, ո՞ս իմանանք։ Խոհականություն, մենք պիտի նախ Աստծո խոսքը իմանանք, դրանք Աստծո խոսքում ի՞նչ ասում։ Աստծո խոսքում ասում է, որ Սատանան լույսի հրեշտակի ձևով հայտնվում է, չէ՞։ Եթե մարդը մտածեր, ոչ թե ուրախանար ոգևորվեր, մտածեր, կարող է Սատանան է, չէ՞։ Չէ՞ որ Սուրբ Գրքում գրած է, Սատանան կարողանում է լույսի հրեշտակի պես հայտնվել։ Եվ զգուշանալ, գոնե մի հատ խաչ կաներ իրա վրա, հա, ոչ թե անմիջապես այդ ցուտը բան կաներ, էսի սենց ծայրահեղ պատմությունը, բայց մեզ այդպես Սատանան այսօր չպետք չի, որ հանդիպի լույսի հրեշտակի պես խոսանքը, մեզի ոնց ուզում խապում այսօր, հերստացույցով, մենք բան են ցույց տալի, հալեցող ընդունում ենք, չէ, ասում ենք հա, որ տելևիզր ասեց, ուրեմն վսյո, բայց կյավ վսյո, ի՞նչ գիտես այդ մարդնով այդ մարդունով ապոխտվե, որ այդ բաները խոսի, չէ, մենք պետք է ուրեմն ամեն բան անալիզ անենք, ամեն բան վերլուծենք, տեսնենք արդյոք այս բանը ինձ օգուտ է թե չէ, իսկ այդ անալիզը պետք է անենք Աստծո խոսքի լույսի տակ, դրա համար մենք ձեզ հորդորում ենք եւ ասում ենք շատ կարդացեք Աստծո խոսքը, մենք եթե Աստծո խոսքը չիմանանք, ո՞ս պետք է անալիզ անենք, եթե Աստծո խոսքը մեզ հասու չի, ո՞ս պետք է մենք իմանանք սա ճիշտ է թե չէ, այս մեր մտածածը, մեր
թե մեր միտքը, թե մեր գործունեությունը, թե մեր խոսքը, ամեն ինչ պիտի մենք հավասարակշռենք։ Դրա համար Անտոն անապատական ասում, ամենակարևորը մարդու այս քրիստոնյա համար սաշրջա հայացությունն է, խոհականությունն է, տեսնի ամեն իր գործը, խոսքը, իր նպատակները արդյոք համապատասխանում են Աստծո կամքին թե չէ։ Սա շատ կարևոր որևէ բան է։ Երրորդ բանը, որ այսպես օրինակը որ ուզում եմ ձեզ բերել, սա է։ Մենք շատ հաճախ տրտմում ենք, երբ որ նեղություն է գալիս։ Հիսուսը ասում է, որ նեղությունների ժամանակ շատերը թողում և հեռանում են Աստծոյից։ Չէ՞։ Եվ երբ որ նեղություն է լինում, մենք որ ասենք ոգևորված սկսում ենք քրիստոնեական կյանքը, շատերը թեթև նեղությունից, շատերը ծանր նեղությունից թողնում և հեռանում են։ Նույնիսկ այս շոկը, որ մենք ցենք նստածենք, շուտ նեղություն է, և շատերը գիտեմ, շատերին գիտեմ, որ ասում են շոկա, չեն կարող գնալ, ծրտենին ասում են ցուրտ է, չեն կարող գնալ։ Ես համաձայն եմ, իրոք շոկա, իրոք ցուրտ է, բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք, լավ կներ, մենք լավ դահլիճ ունենայինք, ես ինքս համաձայն եմ, շատ լավ դահլիճ ունենայինք և այլն, բայց հիմա ինչ ունենք, ունենք, ժողովուրդ ջան, էս այ մեր ունեցածը, աղոտ քարեք, թող Աստված ընտիր մի հատ տեղ տա, որ մենք այդ ընտիր տեղում հավաքվենք, բայց կարևորը սա չի, կարևորը նա է, թե մենք ոնց ենք դիմանում այս նեղություններին։ Նավապետը, որ ծովով գնում են երկու նավ, հանգիստ խաղաղը, երկուսն էլ հասնում են տեղ, դու չգիտես ով ալա, բայց երբ որ փոթորիկ սկսեց, հա, այն նավապետը, որ իրա նավը այդ փոթորիկի մեջով անցկացնի բերի նավահանգիստ, իսկ այն մեկը, որ վատ բանը խորտակվի, արդեն ուղղակի կիմանաս, թե դրանց որնա վարպետ, որնա բան, ոչ շատ նավապետ կամ նավաստի, չէ։ Հիմա մենք այս նավի մեջ ենք, այս ծովի մեջ ենք, մենք ժամանակ առ ժամանակ փոթորիկներ ա լինում, և ովքեր որ այսպես խորտակվում են, կործանվում են, սա ցույց է տալի, որ մեր հավատը հիմնված էր ոչ ճիշտ բաների վրա, մենք դեռևս ճշմարիտ հավատացյալներ չենք, լավ հավատացյալներ չենք։ Իսկ հետո դուրս ենք գալի այս փոթորիկից, ուրեմն տեսնում ենք, որ ուրեմն մենք կարողացանք Աստծո ողորմությունով դիմանալ։ Դրա համար Սուրբ Եկեղեցին ոչ մեկին սուրբ չի ասում, մինչև չմեռնի չգնա։ Չէ՞, որտեվ մինչև մեռնելու օրը հենց ինքը նավահանգիստ չի ասել այդ մարդը։ Բայց մենք կարողանում ենք արագ ասել, չէ՞, մեկը մեյոսին զոպտում է, ասում ենք շատ լավ աղջիկ է, շատ լավ տղա է, մի քիչ հետո ասում ենք սուրբ է, բայց եկեղեցին ոչ մեկին սուրբ չի ասում, սպասում է մինչև իր կյանքը վերջանա, այսինքն հասնի այդ նավահանգիստը, որտեղ դեռևս շատ բաներ ա լինելու էս իր կյանքում, և տեսնելու ենք, արդյոք էս մարդը կարողացավ ուրեմն հասնել իր նպատակին թե ոչ։ Հաջորդ բանը, որի համար որ ուզում եմ խոսանք, սա հիվանդությունն է, և հիվանդության դեղը կամ դարմանը։ Մենք սովորական կյանքում ենթադրենք, իմ ոտքը կոտրվել է, ես ու՞ մոտ եմ գնում։ Հա, սա նախճում ոտ է, ճիշտ է, ամեն դեպքում ոտ սարկովի մոտ, չէ՞, ոչ թե գլխացավի դեղում, չէ՞, տենց չի, թե տենց ենք բուժում, մեր ոտքը, որ կոտրվում է, ո՞նց ենք բուժում։ Այո, գնում ենք, ինչ ասում Վարդան, նայած մարդ, այո, ես խոսում եմ ողջախող մարդկանց մասին, ոչ թե քրկից պակասների, բնականաբար, այո, մենք այսինքն կամ եթե ինչ-որ մեկը գրիպ է, անտիբիոտիկ է խմում, չէ, այսինքն ամեն հիվանդություն ունի իր բժշկությունը, համապատասխան բժշկի մոտ են գնում, համապատասխան դեղեր են գտնում, բայց պատկերացրեք մեկը քաղցկեղով հիվանդ է, չէ, մենք իրան ջիպ ենք նվիրում, կբուժվի։ Բայց հոգևոր դաշտում սենց ենք ապրում, մեր հոգևոր կարիք ուրիշ բանա, մենք ասենք շատ փող ունենա, մեր հոգևոր խնդիր ուրիշա, մեր հոգևոր հիվանդություն ուրիշ բանա, մենք պետք է գնանք հոգևոր այդ մեր հոգիների բժշկի Հիսուս Քրիստոսի մոտ, տեսնենք որն է մեր տեղը, բայց մենք ինքներս մեզ բուժում ենք, ասենք որ լավ կոշիկներ ունենա, մեր սյո, բայց կոշիկները կապ չունի, քո հիվանդություն ուրիշ բանա, պետք է գնանք Հիսուսի մոտ, տեսնենք ինչ ասում մեր բժիշկը։ Ահա տեսնում ենք, որ սովորական կյանքում մենք բրի նորմալ է, հասկանալի է, եթե գլխացավով հիվանդը գնա սնկային բժշկի մոտ, կասենք գլուխը շատ է ցավ երևի, տենց չի ջոգում չամ, չէ, բայց որ մենք նույն բանը անում ենք հոգևոր կյանքում, մեզ էլ խորհուրդ են տալի, մտածում են չէ, սրանք չեն հասկանում, մենք ավելի լավ գիտենք, ու մենք պետք է համապատասխան ուրեմն բժշկության գնանք, և այստեղ մի ռեցեպտ կա, հոգևոր ախտերը, հոգևոր հիվանդությունը մարմնավոր ձևով չեն բուժվում, այսի օրենքը, հոգևորը հոգևոր ձևով է բուժում, այսպես չի, սիրելի քույրեր և պայններ, դեռ զարմացած եք նայում, ոնց որ չեք լսել այս բանը, առաջին անգամ լսեցի,
Հիմա ով որ մի քիչ մաթեմատիկայից լավ է կամ դպրոցում այդքան էլ ծույլիկ չի եղել, մենք ասում ենք անվերջություն, չէ՞, ենթադրենք կետից սկսում է անվերջություն, չէ՞, պատկերացնում եք, չէ՞, ճառագայթ են ասում դրա, ու վերջա, պատկերացնեք մի հատ գիծը գնում է դեպի անվերջություն, հիմա ես որ ասեմ անվերջության վերջն եմ գտել, սա ի՞նչ է, աբսուրդ է, չէ՞, անվերջության, եթե անվերջությունը ո՞նց ես վերջը գտել, չէ՞, կամ եթե վերջը գտրես, ուրեմն անվերջություն չի, այսպես չի հասարակ տրամաբանությունը, սենց է, չէ՞, հիմա ֆրոստում ենք անվերջությունը անսկիզբի վրա, ասում ենք Աստված անսկիզբ, ասում են Աստուն ով Աստված է, անսկիզբի սկիզբը կարողանում ենք մանգալ գտնել, անվերջության վերջը որ ասում ենք, ասում ենք հիմարություն, բայց ասում ենք անսկիզբ, սկիզբը գտնելը հիմարություն չենք համարում, նույն բանն է, եթե ասում ենք անսկիզբ, ուրեմն սկիզբ չունի, ասում ենք չէ, ո՞նց է սկիզբը, իր սկիզբը ո՞վ է դրել, ասում ենք անսկիզբը, այսինքն քո հարցը արդեն աբսուրդ է, չէ՞, կամ ասում են Աստուն ով է ստեղծել, ես ի՞նչ մեկն է ստեղծել Աստուն, բա դրան ով է ստեղծել, այն ի՞նչ մեկը, դրան ով է ստեղծել, սենց ինչքան պետք է գնասեն, այսինքն հասկանում ենք, որ եթե ինչ որ մեկը ստեղծված է, Աստված չի, եթե Աստված է, ուրեմն իրան ոչ մեկ չի ստեղծել, ինքն է ստեղծիչ է բոլորի, արարիչ է բոլորի, շատ պարզ է ամեն ինչը, բայց ասում եմ, մաթեմատիկայի մեջ, սովորական գիտության մեջ, ամեն ինչի մեջ այս բանը ընդունում ենք, հոգևորի ժամանակ հենց ասում ենք, մեր ուղեղները սկսում է ուրիշ ձևով աշխատել, մեր լոգիկաները սկսում է չաշխատել, մենք անսկզբի սկիզբն ենք որոշում, մանգալից, չէ՞, միջդեռ անվերջի վերջը չենք ընտրում, էսի սովորական է, վերջը, այսպեսի բաներ կա, հիմա անվերջի ու վերջի հետ կապված, մենք հիշում ենք երիտասարդները, հիշում ենք, որ մենք խոսում էինք կյանքի և մահվան մասին, չէ, շատ ոգևորվել եք ես թեմայով, այն աստիճանի, որ այն ճշմարտությունը, որ ուզում էինք սովորեինք, մոռանում էինք, էդ էիք անդադար հիշացնումից, չէ, ճշմարտությունը լիներ, որ եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել, ես ասում էինք սովորեցինք, ասում էին, որ մենք մեռնելու ենք, որ մենք մեռած ենք, եւ այլն, ինչ որ անդադար էս մեռնելու թեման էին հիշում երեխեքը, ճշմարտությունը թողած, այո, եվ այս սովորական կյանքում մարդիկ մտածում են, որ իրանք ապրում են և պիտի մեռնեն, բայց հոգևոր կյանքում մենք տեսնենք, որ մարդիկ մեռնում են, բայց պիտի ապրեն, ովքեր որ քրիստոնյա են, չէ՞, ես ասեց ողորին հավատա, թե ուզ մեռնի պիտի ապրի, մենք մեռնելու ենք, բայց պիտի ապրենք, եթե քրիստոսին ենք գտել, ուրիշ կողմից ես նայում եմ, մենք ինչքան որ ապրել ենք, այնքան էլ մեռել ենք, չէ՞, ենթադրենք իմ կյանքը 60 տարից է բաղկացած, ես չգիտեմ ինչքանից է բաղկացած, ես 60 տարվա մեջ ես ապրել եմ 48 տարի, բայց ես նաև 48 տարի իմ կյանքից դուրս է եկել, այսինքն մեռել եմ ես 48 տարի, ասես որ գումարում ես իրեն դառնում ես 0, ուսակի ես չեմ ապրել բավական կամ չեմ ապրում, ես 0-ական ինչ-որ վիճակում եմ, ասենք մաթեմատիկայով մոտավորապես սենց մի բան է դուրս գալի, բայց Աստված ուրիշ ձևով է հաշվում, քանի որ Աստված հավիտենականության մեջ է հաշվում, Աստված նայում է իմ կյանքի օրերը, չէ՞, ես կյանքի մեջ, ես 60 տարվա մեջ կամ 70 տարվա մեջ, չգիտեմ քանի տարվա մեջ, ինքը նայում է իմ կյանքի օրերն հաշվում, եւ հավիտենականություն երբ որ մտնենք, մեկս լինել են 3 օրական, մեկս լինել են 50 տարեկան, հա, մեկս լինել են մի քանի ժամական, չգիտեմ, օրինակ այն ավազակը Հիսուսի կողքը խաչված, նորածնի նման պետք է մտնել երկնքի արքայություն եւ այլն, բայց մարդիկ կան ավելի երկար կյանք են ապրում, Աստված այսպես է հաշվում, բայց ամեն օր հիշեք, մենք ամեն օր ծնվում ենք, ամեն օր արթնանում ենք եւ դուրս է գալի, որ մեր այդ կյանքը որ անցավ, всё այնի անցավ, մենք զրոյից սկսում ենք, նորից սկսում ենք մեր կյանքը եւ կարող ենք ամեն օր նորից սկսել մեր կյանքը, մոռանալով հնելը, ինչպես ասում է Պողոս Առաքյալը, նայենք ուրեմն դեպի ապագային, դեպի Քրիստոսին, առակած գրքում 9-րդ գլխում, առակած գրքի 9-րդ գլխի 8-րդ տան մեջ է սպես սենց է գրած, երկրորդ հատվածը ասում է, հանդիմանիր իմաստունին և նա կսիրի, մի հանդիմանիր հիմարին ծաղրանողին չլինի քեզ ատի, հանդիմանիր իմաստունին և նա քեզ կսիրի, ես հույս ունեմ, որ ստեղ մեծ մասը իմաստուններ եք եւ այս հանդիմանությունը օգուտ է լինելու ինձ, այսինքն ինձ ավելի եք սկսելու սիրել, հա, բայց ավելի լավ է Աստծուն սիրենք եւ եթե իմաստուն եք, եթե իմաստությամբ լսեք ես խոսքը, Աստված ձեզ կօգնի եւ Աստուն ավելի շատ կսիրի,
Սիրելու մասին էլ խոսանք եւ ավարտենք ժամանակը վերջանում է։ Մենք տեսնում ենք, որ երեխան, հեսա լիքը երեխաներ կա, սիրում են իրանց ծնողներին, իրանց մամային, հայրիկին, հիմնականում մամային են սիրում, չէ՞ երեխաները։ Ինչի՞, թե մաման իրանց կերակրում է, պահում է, իրանց հետևից մաքրում է, լվում է եւ այլն։ Նույնիսկ գազանները տեսնում ենք, որ կապված են իրանց ծնողների հետ, չէ՞։ Եթե կենթանական աշխարհ սիրում եք, նայում եք, տեսնեք քուճուր ցակերը, բագրի ցակ կլինի, շատ գիտեմ, ծտի ցակ կլինի, թե ինչ, գնում են, թփում են, այսպես կապվում են իրանց հետ, որտեղ եւ այս գազանները իրանց երեխաներին, իրանց բալիկներին, ցակուկներին կերակրում են եւ այլն։ Մենք նայում ենք, որ շունը հավատարիմ է իր տիրոջը, չէ՞, ով իրան պահում է, խնամում է եւ այլն, եւ նույնիսկ իր տիրոջ համար իր կյանքն է տալիս։ Հիմա հարց եմ տալիս մեզ բոլորիս, միթե մենք ուրեմն մանուկներից անխելք ենք, կամ այդ անլեզու հայվաններից ավելի գազանաբարո ենք, որ չենք սիրում մեր Տեր Աստծուն։ Չէ՞, որ Աստված ամեն ինչ տալիս է, ամեն ինչ ստեղծել է մեզ համար, ամեն ձևով մեզ պահում է, հոգա տանում մեզ համար, երկնքում բնակարաններ է պատրաստել, չէ՞, գեղեցկությունն է տվել մեզ, լույսը, եւ այս ամեն ինչի մեջ, ըստ մեր սրտի մեջ դրելա բնական այսպեսի ձգտում իր ճշմարտությունը ճանաչելու, բնական կապվածություն ստեղծել, չէ՞, այսպես ամեն գեղեցիկի, ամեն սքանչելի, ամեն այսպես հաճելի բանի աղբյուրը սկիզբը Աստված է։ Մենք ո՞նց է, որ մանուկից ավելի աղբյուր ենք դուրս գալի, գազանից ավելի այսպես գազան ենք դուրս գալի, եւ այս անլեզու հայվաններից ավելի բետար մենք մարդիկս, որ ստեղծել ենք Աստծո պատկերով եւ Աստծո նմանությամբ, ո՞նց է, որ մենք չենք կարողանում սիրել Աստծուն, ո՞նց է, որ մեր համար շատ դժվար է սիրել Աստծուն, միշտ շատ պարզ է, այսի շատ բնական եւ շատ հասարակ պիտի լինի, չէ՞, շունը շատ բնական իր տիրոջը սիրում է, բագրի ձակը շատ բնական իր մորը սիրում է, մարդու երեխան շատ բնական իր ծնողին կապված է, դա մեր երկնավոր հայրը մեզ ստեղծել է, մեզ թույլ տվել, որ ծնվենք, թույլ տվել, որ ապրենք, թույլ տվել, որ իր որդուն Հիսուս Քրիստոսին ճանաչենք, իր որդուն զոհել է մեզ համար, ինչի՞ մենք չենք կարողանում Աստծուն սիրել, սա հարց է, եկեք մտածենք, ի՞նչ է մեզ հանգարում, իստում է այս են դեպքն է, որ մեր անուշ քույրը մի անգամ վկայություն տվեց այդ Հերովդեսի, Հիսուսի, մանուկների, ովքեր չեք լսել, գնացեք եղբայրակության կայքը գտեք, բացեք եւ լսեք այդ պատգամը։ Պատգամի հիմնական իմաստը սա էր, որ Հիսուսը երբ որ ծնվեց Բեթլեհեմում, մոգերը եկան երկրպագելու, Հերովդեսը ուղարկեց, ուզում էր ինքն էլ երկրպագել, հետո տեսավ, որ խապտվել է մոգերից, ուղարկեց ձեր մանուկներին կոտորես, չէ՞, եւ անուշ քույրի պատգամը սա էր, որ Հերովդեսը մեր անձն է, եւ մենք ուզում ենք երկրպագենք Հիսուսին ինչ-որ բաներ ակնկալելով, ճիշտ եմ հիշում անուշ քույրը, երբ որ մեր ակնկալությունները չեն բավարարվում, մենք նեղանում ենք Աստծուն, տեսնում ենք, որ խախտվել ենք, մենք գալիս ենք Աստծո մոտ ինչ որ նպատակներ ունենալով, ոչ ճշմարիտ նպատակներ, եւ երբ որ մենք բան ենք անում, այսպես զգում ենք, որ խախտվել ենք, մեր ուզածին չենք ասել, մեր ուզածին, մեր անձի այսպես երկին, մեր փափակներին չենք ասել, մենք սկսում ենք կոտորել այդ մանուկներին, մանուկներն էլ լավ Սուրբ Հոգու պտուղների հետ էլ համապատում, սիրելի քույրը, սերը, խնդրությունը, խաղաղությունը, եւ եթե մեր մեջից կորելա խնդրությունը, եթե մեր մեջից կորելա սերը, եթե մեր մեջից կորելա խաղաղությունը, ուրեմն ասես մի հատ դեպք կատարվել է, մեր անձը բարձացել է, մեր անձը բարձացել է, եւ մենք բաներ ենք անում առանց մտածելու ինչի ենք անում, ինչպես Սուրբ Անտոն Անապատական ասում էր, ինչի ես այսքան երկար ծնվում, մտածես ինչի համար, որ քեզ գողան, թե որ Աստծուն ծառայես, եթե Աստծուն ես ծառայել, փառք Աստծուն, լավ է, ճիշտ է, ինչի ես այսքան աշխատում, որ ցախտենեն, որ դու ես աշխատում, եթե քո համար ես անում, դու սխալ ես, պետք է մտածենք, եթե Աստծո համար ես անում, փառք Աստծո։ Մենք չգիտեմ մարդու սրտերը, ամեն մարդ ինքը իր սրտը գիտի մի քիչ, բայց Աստված գիտի մեր սրտերը։ Ուրեմն մենք, բայց Աստված մեզ իմաստություն ա տվել, միտք ա տվել, որպեսզի մենք մեր այս փոխականությունը աշխատացնենք, մեր այս շրջանը հայաց դնենք մեր ամեն խոսքի մեջ, ամեն գործի մեջ, ամեն մեր շարժումի մեջ, ամեն մեր նպատակի մեջ, տեսնենք ի՞նչ է, այսպես անալիզ անենք, Աստծո խոսքի լույսի տակ անալիզ անենք, տեսնենք ի՞նչն ա մեզ առաջնորդում, ի՞նչն ա մեզ բրդում, հա, ի՞նչն ա մեզ առաջ գնում, եթե սա մեր անձնա, մեր անձնական կարիքներնա, մեր ցանկություններնա, ուրեմն մենք խախտված ենք, մենք դեռևս քրիստոնեական կյանքը չենք սկսել, իսկ եթե մենք այսպես ենք, կարող ենք այսօր մեղա գալ, կարող ենք հաստատ որոշում կայացնել,
հետևել Աստծուն եւ մեր ուղեղները, որ Աստված տվել է, մենք կարողանում ենք շատ ճիշտ օգտագործել այս երկրի համար, այս երկրի մեջ շահույթներ ստանալու համար, բայց մեր ուղեղը չգիտես ինչի, դադարում են գործելու, երբ որ հոգեոր կյանքին ա վերաբերվում այս բաները։ Հիսուսը ասում էր, որ այդ աներավ տնտեսի առակի մեջ ասում էր, որ այս աշխարհի մարդիկ լույսի որդիներից ավելի իմաստուն են, չէ՞։ Ինչեն ավելի իմաստուն, որտեղ այս աշխարհի մարդիկ, որ հավիտենականությանը չեն հավատում, այս աշխարհի մեջ ամեն բան անում են, որ այս աշխարհի մեջ իրանց լավ լինի։ Բայց մենք, որ լույսի որդենք, հավատում ենք հավիտենականությանը, ամեն բան չենք անում, որ մեզ հավիտենականությունը լավ լինի, իրանք մեզնից իմաստուն են։ Թող Աստված բոլորիս իմաստություն տա, եւ այդ իմաստությունը թող այն իմաստությունը լինի, որ Աստծո հանդիմանությունը լսելուց ուրախանանք, հառավորենք իրա Սուրբ Անունը, ոչ թե տրտմենք, նեղանանք ու Աստծուց հեռանանք։ Թող Աստված հառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։